Շարունակում ենք եթերը, Միացյալ Նահանգներից մեզ է միացել քաղաքական վերլուծաբան Արմեն Չիբուխչյանը, նրա հետ քննարկել ենք տարածաշրջանային կարևոր զարգացումները։ Պարոն Չիբուխչյան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս ուր ժամին մեզ միանալու համար։ Մի կարևոր հայտարարություններից եմ ուզում սկսել մեր հարցազրույցը։ Իրանի արտգործնախարար Աբդոլահյանը Երևանում բավական կոշտ հայտարարություններով հանդես եկավ, նախասկանանք այդ հայտարարությունների հասցեատերերն ովքեր էին։ Դուք նախ շնորհակալ եմ հրավերի համար, ողջունում եմ ձեզ և մեզ դիտողներին, ենթադրում եմ, որ դուք նկատի ունեք օտարերկրյա ներկայության հետ կապված հայտարարությունների։ Այդ թվում օտարերկրյա, և նաև շատերը մեկնաբանեցին հայտարարություններ ուղված Բաքվին, Թուրքիային և այլն։ Տեսեք, Աբդուլահյանի հայտարարությունները ընդհանուր առմամբ շատ հակասական էին, հատկապես 3+3-ի հետ կապված, պետք է հասկանալ, թե ինչ նկատի ուներ Աբդուլահյանը, երբ որ ինքը ասում է 3+3-ը, ըստ էության մենք բոլորս հասկանում ենք, որ ուկրաինական պատերազմից հետո 3+3-ը, ի սկզբանե մինչև պատերազմն էր ուկրաինական, խոսում են, որ այն մեռելացին անհեռանկար կառույց է, հատկապես Վրաստանի ջանքերով այն լիարժեք երբևիցե չգործեց, անգամ հանդիպումները կիսատ էին, բայց ուկրաինական պատերազմից հետո արդեն այդ կառույցը, այդ ֆորմատը ներողություն, այդ ֆորմատը դարձավ անիմաստ, ուղղակի ու անբովանդակ։ Հիմա, տեսեք, այն ժամանակ հետաքրքրական էր, որ այդ հարցը բարձրացնում էին Ռուսաստանը և Թուրքիան, և ըստ որում այն ժամանակ ավելի շատ Իրանը տպավորություններ, որ առաջին փուլում ընդդիմանում էր, և տպավորություններ, որ ինչ-որ կերպ, ինչ-որ համաձայնություններով հաջողվեց Իրանին այդ ու ամենայնիվ ներքաշվել, Իրանի համար իմ տպավորությամբ ոչ այնքան ձեռնտու աշխարհքաղաքական ազդեցության իմաստով նախաձեռնության մեջ, սակայն Իրանի իշխանությունների համար ձեռնտու իշխանության պահպանման և այդ կրոնական պետության, իսլամական պետության հոգևորական իշխանության պահպանման տեսանկյունից, հա, վստահաբար հաջորդիվ զարգացումները մեզ ցույց տվեցին, որ Իրանում ամեն ինչ այդքան կարքինչ չէ, և Իրանի բնակչությունը այդուամենայնիվ կարծես թե հոգնել է այն կարգերից, որ գոյություն ունեն երկրում։ Դա իհարկե նկատելի էր դեռ այն ժամանակ, երբ որ առաջին հոսքերը իրանցիների որպես զբոսաշրջիկներ այցելում էին Հայաստան, արդեն պարզ էր, որ ամեն կեղծ իրականության մեջ է ապրում Իրանը, և վաղթե ուշ, եթե ոչ անգամ հիմա, այս վերջին զարգացումների հետ կապված, միևնույն է, ամեն ինչ կեղծը մի օր բացահայտվում է, և հարցը լուծվում է։ Հիմա տեսնում ենք մեր վերջին զարգացումներից հետո, որ էլ ավելի է սրվում ենտեղ իրավիճակը գնալով, և ավելին ձեզ ասեմ, այսպես շահի ժառանգորդները, որոնք Միացյալ Նահանգներում են բնակվում, դուք գիտեք, բավականին մեծ և թաքուն, այս այդուամենայնիվ զրուցում նաև էստեղի իրանահայերի հետ, հա, իրանցիներ, որքան ես հասկանում եմ, ինձ հավաստիացնում եմ, որ բավականին մեծ ազդեցություն և համակրանք ունեն իրանցիների շրջանում, անգամ էստեղ իրանցիների և իրանահայերի մեջ կար խոսակցություն, որ երբ որ իրավիճակը սրվեց Իրանում, ներողություն, եթե ես ճշգրիտ չեմ, բայց որքան հասկացա, շահի թոռը պատրաստվում էր մեկնել, որքան ես հասկացա, Իրան, ընդհուպ միջև վտանգված լինելով, որ նրանք ձերբակալեն և բռնության կենթարկվի կամ անգամ մահապործ կարող է իրականացվել, հա, բայց աժիոտաժը և էյֆորիան մի պահ այնքան մեծ էր, որ անգամ նման բաներ էին խոսում, և այլն, անգամ այլ ազդեցիկ մարդիկ, ովքեր այստեղ են բնակվում, բայց Իրանում ունեն մեծ հեղինակություն, այսպես ոգևորված են, և այլն։ Այդ ամենալի մենք հիմա կարող ենք տեսնել, որ նախորդ տարիների համեմատ Իրանի իշխանությունները փորձում են ոչ այդքան դաժան մեթոդներով ճնշել
այս վերջին ընդվզումները, իսկ դա խոսում է այն մասին, որ Իրանի իշխանությունները բավականին լավ հասկանում են իրենց երկրի ներսում ստեղծված իրավիճակը եւ բողոքի աստիճանը, հետեւաբար տպավորություն է ստեղծվում, որ փորձում են այս անգամ ավելի դիվանագիտորեն, ավելի զգույշ լուծել, առանց այդ էլ, գիտեք, բավականին այսպես աղմուկանաց բաղմոքանաց շարժումը։ Հիմա, որտեվ աննախադեպ բաներ են տեղի ունենում, երբ որ անգամ առաջնորդների Այաթոլլա Խոմենեի եւ Խոմենեի նկարները պատրում են, խաշորերը հանում են եւ այլն եւ այլն, ինչի համար ժամանակին դաշնաբար էին պատժվում, դուք գիտեք։ Ինչի էս այս ամենը ասեցի, որպեսզի փորձեմ բացատրել, թե ինչի է 3 գումարած 3-ը ըստ էության Իրանի համար գուցե դառնում ձեռնտու ֆորմատ, որտեվ 3 գումարած 3-ի բովանդակությունը ըստ էության տարածաշրջանի փակումներ արտաքին աշխարհի նկատմամբ, այսինքն եթե արևմուտքը ուզում է գործ ունենալ այս տարածաշրջանում, ապա պետք է միանշանակ իրականացներ այդ 3 գումարած 3 ֆորմատի միջոցով, այսինքն ռեգիոնալ 3 գերտերության համաձայնությամբ եւ միջոցով, եթե ասիական որևէ պետություն, Հնդկաստանը կամ Չինաստանը որոշեին ինչ որ հարցեր ունենալ մեր տարածաշրջանում, հարաբերություններ պետք է պարտադիր կրկին դիմեին այդ 3 գումարած 3-ի տրամաբանության մեջ։ Հիմա այս պարագայում, Ռուսաստանի թուլացման պարագայում, Իրանը հասկանում է, որ եթե այն ժամանակ ինքը իր աշխարհ քաղաքական շահերն էր զիջում եւ դրա դիմաց ստանում էր հակաարևմտյան, այսպես ասած, կոալիցիա եւ կանխում էր, այսպես ասած, ժողովրդավարության տարածումը տարածաշրջանում, ինչը ուղղակիորեն չէր կարող չանդրադառնալ նաեւ Իրանի վրա, իսկ մենք տեսնում ենք նաեւ իրենց զբոսաշրջիկների հարցը ինչի շոշափեցի, որտեվ չէ որ իրենց զբոսաշրջիկները հիմնական սիրելի վայրերը որտեղ են, Հայաստան, Վրաստան, իսկ Հայաստան ու Վրաստանը ժողովրդավարական երկրներ են, հետևաբար իրենք գալիս վարակվում են այդ ազատությամբ, վերադառնում են Իրան եւ որոշ ժամանակ հետո հա տեղի են ունենում այսպիսի բաներ։ Հետևաբար հանուն իրենց իշխանության այն ժամանակ իրենք պատրաստ էին իշխանության երկարատևության, երկրի փակման, այդ կրոնական դիկտատուրայի պահպանման հանուն իրենք պատրաստ էին գնալ այդ քայլին։ Հիմա Ռուսաստանի թուլացման պարագայում, եթե այն ժամանակ Իրանը այդ 3 գումարած 3 ֆորմատի մեջ դիտվում էր որպես երրորդ պետությունը, բնականաբար այնտեղ ինքը ունենալու էր անգամ գուցե 4-րդ դերակատարել լինելու Ադրբեջանից հետո նույնիսկ, հետ որովհետև թուրք-ադրբեջանական շահերը այսպես հասկանում են, որ պետք է իրենք այս ֆորմատում լինեին շատ համաձայնեցված եւ միասնական, հիմա Իրանը հասկանում է մի բան, ինքը փոխարինում է այս ֆորմատում ազդեցության առումով Ռուսաստանին, Ռուսաստանին։ Եվ Աբդուլլահյանի հայտարարությունները ես դիտարկում եմ, փորձում եմ դիտարկել, փորձում եմ վերլուծել այս համատեքստում, որովհետև երբ որ Աբդուլլահյանը ակնարկում է, որ տարածաշրջանում պետք է չլինեն միտորտներ կամ խաղապահ զորքեր կամ օտարերկրյա ներկայություն, հա, այսպես ձևակերպենք, սա նշանակում է, որ Աբդուլլահյանը արդեն դնում է Իրանի պայմանը, արդեն Իրանը տարածաշրջանում, դուք հասկանում եք, առաջ Իրանը գիտեր, որ Հայաստանում ինքը պայմաններ դնել չի կարա, որտեղ դա Ռուսաստանի գոտին էր։ Սա պետք է պարզ հասկանալ։ Հիմա առաջին անգամ, որքան ես հիշում եմ, Իրանը Հայաստանում պայման է դնում, Հայաստանի առաջ բարձրաձայնում է եւ այսպես ասած առաջ շատ ավելի դիվանագիտորեն, հիմա շատ ավելի բաց են խոսում։ Հետևաբար պետք է ենթադրել, որ այո, ուղերձ նաեւ նրանում էր, որ դուք ճիշտ եք տարածաշրջանային անառումով, որ ինքը արդեն փոխարինում է։ Եվ եթե առաջ Ռուսաստանին, եւ եթե առաջ, տեսեք, Ռուսաստանն էր փորձում այսպես պահել Իրանին որպես, չասեմ կցորդ, բայց որպես, այսպես ասած, մանևրելու համար խաղացող Թուրքիայի հետ հարաբերություններում նաեւ, եւ դուք գիտեք, որ նաեւ Սիրիայում իրանցիներին սկսեց Ռուսաստանը այսպես ես որոշակի տեղ տալ, օգնել, չնայած զուգահեռաբարել Իսրայելին, չէր խոչընդոտում, որ Իսրայելը հարվածներ հասցնել իրանցիներին կամ իրանցիներին մերձավոր խմբավորումներին, դուք գիտեք երևի,
Եվ այս իմաստով հիմա արդեն հակառակ գործընթացն է ճիշտ տեղի ունենում, հա? Իրանը հակաարևմտյան այս կոալիցիան իրենց այսպես եմ ձևակերպում ես, հա, հակաժողովրդավարական կոալիցիան չքանդելու համար ինքն է փորձում Ռուսաստանին ինչ որ կերպ պահել տարածաշրջանում, որտեղ 3 գումարած 3-ը նշանակում է, որ Ռուսաստանը մնում է տարածաշրջանում այս կամ այն կերպ։ Հասկանում եք։ Պարոն Չեբուխյան, մի հարցադրում անեմ, անյետև շարունակեք, ստացվում է, որ Սյունիքում Իրանի գործողությունները մասնավորապես վերջերս հյուպատոսության բացումը կարող է համաձայնեցված լինել ռուսական կողմի հետ։ Ի վերջո նկատենք, որ այդ հյուպատոսության բացումը համենայնպես տեխնիկական հատվածներ հաշվի առնելով մենք կապանում ենք, նկատեցինք, որ բավական արագ է տեղի ունեցել, որովհետև շենքը կիսակառույց էր, նույնիսկ ցուցատախտակը մեր լրագրողների ներկայությամբ էին փակցրել, և հետևաբար այն իրադարձության ֆոնին տեղի ունեցավ այս բացումը, երբ որ Եվրամիության դիտորդները եկան Հայաստան և ԵՀԿ նաև կարիքների գնահատման խումբը եկավ Հայաստան, այցելեց Սյունիք։ Կապենք այս իրողությունը նաև Ռուսաստանի հետ համագործակցության հեռանկարի հետ Իրանի կողմից։ Ճիշտ ասած, ես չեմ բացառում, որ Իրանն ու Ռուսաստանը, այսպես ասած, պայմանավորվել են, բայց այն կտրվածքով, որ Ռուսաստանը չի ցանկացել այդ աստիճան սահմանափակել Իրանին, որովհետև տեսեք, տարբեր իրավիճակներում այդ հյուպատոսության նշանակությունը տարբեր է։ Հիմա տվյալ իրավիճակում այդ հյուպատոսության նշանակությունը էլ ավելի է մեծանում, ինքներս ենք չէ հասկանում այդ մասին։ Հետևաբար ես ավելի շատ դա կկոչեի, գուցե եթե համաձայնեցված է, չեմ բացառում, որ համաձայնեցված է, բայց վստահաբար այդպես է ձևակերպվում, եթե այդ հյուպատոսությունը չլիներ, Ռուսաստանը շատ ավելի հանգիստ կլիներ, ու այսպես ասած հաստատ շատ ավելի ուրախ կլիներ, որ այդ հյուպատոսությունը չլիներ, այսպես ձևակերպենք, հա, զգուշ։ Եկեք նաև հետևյալ հանգամանքը դիտարկենք, պարոն Չիբուխյան, ի՞նչն է ուշագրավ, որ այսօր Աբդուլլահյանը այդ հայտարարություններից, մասնավորապես կապանում այդ հայտարարություններից, մենք հիմնականում խոսեցին կարմիր գծերի մասին հիշատակման մասին, ես դրա մասին չեմ ուզում այսօր ևս խոսել, որովհետև շատ են քննարկել, բայց մի հայտարարություն և դրան հաջորդող արձագանքերը դիտարկենք, հյուսիս հարավի հետ կապված Աբդուլլահյանը ևս մեկ անգամ շեշտեց, որ հյուսիս հարավ Միջանցքի հարցում հայկական կողմի, մասնավորապես Սյունիքի դերը շատ կարևոր էր, իսկ այսօր մենք տեսանք, որ Ռուսաստանի փոխվարչապետ Տովերչուկը մի այսպիսի հայտարարություն է արել. Հյուսիս հարավի արևմտյան թևը Հայաստանի փոխարեն կարող է անցնել Ադրբեջանով և Իրանով, եթե չլուծվի շրջափակման հարցը։ Տեսեք, հյուսիս հարավը ինքը շատ ավելի մեծ նախագիծ է մեզ համար, մենք հասկանում ենք, չէ՞, որ հյուսիս հարավ դա Իրանի պարագայում է, հյուսիս հարավ։ Իսկ մենք դա ձևակերպում ենք, չէ՞, տարածաշրջանային խաչմերուկ, Պարսիստոց Սևծով նախագիծ, չէ որ Հնդկաստանը այս առումով ունի վճռական նշանակություն, և եթե մենք ուղղակի դիտարկում ենք հյուսիս հարավ, դա շատ ավելի նեղացնում է այն աշխարհ քաղաքական նշանակությունը, որ կարող է ունենալ հսկայական նշանակությունը, որ կարող է ունենալ Հայաստանը, իսկ այն, որ հիշում եք անգամ վարչապետն ասել է, որ խոսելով այդ մասին, ասեց, որ հյուսիս հարավ, արևելք, արևմուտք, կհիշեք։ Սա, տեսեք, եթե մենք խոսում ենք հյուսիս հարավի մասին, այդ նախագիծը այնքան էլ հետաքրքիր չէ լինելու արևմուտքի համար, բայց եթե մենք խոսում ենք արդեն խաչմերուկի իմաստով, չէ՞, որ ես բազմիցս ակնարկել եմ այն մասին, որ այստեղ Հնդկաստանի գործոնն է հիմնականը, այսինքն առանց Հնդկաստանի մենք չենք ունենալու այն նշանակությունը, որը կարող ենք ունենալ, որտեվ այն շահագրգռվածությունը, հասկանալ է, չէ՞, որ արևմուտքը, այս վերաբերմունքը, այս ջանքերը, որ գործադրում է Հայաստանում իրավիճակը կայունացնելու համար, ոչ միայն մեր սիրուն աչքերի համար է, այլ նաև ուրեմն կան ինչ-որ մեծ ծրագրեր և պլաններ Հայաստանի հետ կապված, որոնք բխում են իրենց իսկ հետաքրքրություններից ու շահերից, իսկ գլոբալ առումով ավելորդ չէ ևս մեկ անգամ շեշտել, և ինձ համար աներկբա է, որ այստեղ Հնդկաստանի կարողություններն են մեծացվում միտումնավոր, երկու կարևոր նշանակություն կարող է ունենալ սա արևմուտքի համար,
Ուրեմն Հնդկաստանը արդեն, եթե չեմ սխալվում, դարձել է աշխարհի 5-րդ տնտեսությունը։ Եվ Հնդկաստանը միակն է, որ տարածաշրջանում կարող է կանխել այս պահին, ես նկատի ունեմ Ասիայում, կանխել Չինաստանի գեր ազդեցությունը և հավասարակշռել իրավիճակը և դառնալ այսպես Միացյալ Նահանգներին լոյալ պետությունների նաև հովանավորը, որտեվ որքան էլ Հյուսային Կորեան զարգացած երկիր է, որքան էլ Ճապոնիան զարգացած երկիր է, ռուլուրջ ռազմարդյունաբերությամբ, լուրջ բարձր տեխնոլոգիական կարողություններով, բայց մենք պետք է հասկանանք, որ Չինաստանի վերջին տարիների զարգացումը բերել է ահռելի հզորացման նաև ռազմական առումով Չինաստանի։ Եվ տեսեք, մի օր էլ Չինաստանը կարող է 10 տարի կամ 20 տարի հետո փորձել անել նույն բանը, ինչ որ հիմա փորձում է անել Ռուսաստանը։ Ընդ որում Չինաստանի պարագայում դա կարող էր նաև հաջողություն ունենալ գուցե եւ, հա։ Հետևաբար մենք տեսանք նախ մինչև այդ, որ Ավստրալիան մտավ խաղի մեջ և փորձեց, այսպես ասած, այդ ասիական տարածաշրջանում Միացյալ Նահանգների լոյալ պետությունների հետ համագործակցությամբ կանխել Չինաստանի աջող ռազմական ազդեցությունը, զսպող դեր խաղալ։ Հիմա, բայց միևնույն է, առանց Հնդկաստանի բավականին դժվար է լինելու, իսկ հաշվի առնելով, որ Հնդկաստանը Չինաստանի հետ ոչ միայն ունի այնտեղ տարածքային խնդիրներ, որոնց մասին այդքան չի խոսվում իրականում, այլ նաև Հնդկաստանը Չինաստանի հետ ունի այս տարածաշրջանում ազդեցությունը բաժանելու, որտեղ իրենք հավասարազոր պետություններ են բնակչության և կարողությունների առումով, բայց Հնդկաստանը ցավոք սրտի բավականին նաև այդ Պակիստանի հետ կոնֆլիկտը բավականին հետ գցեց Հնդկաստանին և մինչև Հնդկաստանը հասկացավ, որ Չինաստանը իրեն համարելով Միացյալ Նահանգների թշնամի, ամբողջ իր զարգացումը կառուցեց արևմուտքի հետ։ Ակնհայտ է, չէ՞, ի վերջո։ Արևմտյան ամբողջ ձեռնարկությունները, ամբողջ շուկան օգտագործեց Չինաստանը, որպեսզի զարգանա։ Անգամ ասում են, երբ որ ես Չինաստանում էի, խոսում էին, որ Չինաստանի սրընթաց զարգացումը տեղի ունեցել այն բանից հետո, երբ որ նրանց հաջողվեց 4-րդ սերնդի տեխնոլոգիաներ գողանալ ֆրանսիացիներից, մեկամ այդպիսի բաներ էին խոսում այն ժամանակ։ Հիմա տեսեք, Հնդկաստանի պարագայում Միացյալ Նահանգները շատ ավելի լուրջ քայլ են անում, երբ որ իրենք փորձում են մեծացնել Հնդկաստանի կարողությունները։ Իդեպ Հնդկաստանի արտադրանքն էլ օրը տարես տարի բավականին աճում է, զարգանում է եւ այն բավական որակյալ է։ Դուք տեսնում եք, որ նաև ոչ առանց Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի օժանդակության Հնդկաստանը սկսել է արդեն սեփական ռազմարդյունաբերությունը զարգացնել, արտադրություններ, նոր դինատեսակներ եւ այլն, իսկ մինչև այսպես մի 20 տարի առաջ, 15 տարի առաջ, կարելի ասել Հնդկաստանը երևի 20 տարի առաջ, ես հստակ չեմ կարող նշել, Հնդկաստանը հենվում էր բացառապես սովետական տեխնոլոգիաների և այսպես ասած Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների վրա, բայց Պակիստանի հետ հակամարտությունը Հնդկաստանին ապացուցեց, որ դրանք հին տեխնոլոգիաներ են, որովհետև Պակիստանը ուներ արևմտյան զինատեսակներ, հատկապես արևմտյան ինքնաթիռներ, որոնք և ֆրանսիական ռաֆալներ, և ամերիկյան F-16-եր, որոնցով բավականին կարողացավ խեղճացնել հանդիպներին։ Հետևաբար, ինչ որ մի պահի սկսեց, Հնդկաստանը հասկացավ, որտեղ է զարգացումը, և սկսեց աստիճանաբար փոխել իր արտաքին քաղաքական վեկտորը։ Հիմա Հնդկաստանն ու Միացյալ Նահանգները ունեն այսպիսի լուրջ համաձայնություն, որ երկուսն էլ ցանկանում են, որ Հնդկաստանը դառնա լրջագույն մրցակից Ասիայում Չինաստանի։ Չէ՞ որ այդպես ավելի հեշտ է կառավարել ասիական տարածաշրջանը, երբ որ կան բալանսավորող իրար ուժեր, քան երբ որ մի ուժը գեր ազդեցություն է ունենում։ Հետևաբար այս նախագիծը, որ ստեղծվում է, այս պարսի, այ մենք, դուք պատկերացնում եք, եթե Միացյալ Նահանգները առաջիկա 10-20 տարվա համար իրենց հիմնարարակորդ հռչակում են Չինաստանը, և այդ պայքարի շրջանակում, հա, այդ ամբողջ այդ ստրատեգիայի շրջանակում, այսպես պայքար չասենք, որտեղ ինքը շատ փափուկ ուժ է ինքը լինելու, այսինքն ռազմական որևէ բանի մասին չի խոսքը հասկանում եք, զուտ Հնդկաստանի կարողությունները ավելացնելու միջոցով փորձվում է հավասարակշռություն և խաղ, այսինքն կանխատեսելիություն վերադարձնել ասիական տարածաշրջանին, որովհետև հենց այդ բալանսի խախտման արդյունքում է, որ Հյուսիսային Կորեան տարիներ շարունակ
շարունակում է իր այսպես միջուկային փորձարկումները, հա, վերջերս նույնպես տեսանք, որ Ճապոնիայի վրայով էլի փորձարկում են իրականացրել, որը էլի մեծ աղմուկ բարձրացրեց։ Մենք դե այսինքն աստիճանաբար լկտիանում են այն պետությունները, այսպես ձևակերպեմ, որոնք զգում են, որ արևմտյան ազդեցությունը տարածաշրջանում թուլանում է։ Հետևաբար տուժելու են Միացյալ Նահանգների դաշնակից պետությունները տարածաշրջանում, և նաև մենք հասկանում ենք, որ այս առումով, լինելով այս հսկայական ծրագրի մի մաս, Հայաստանը դառնում է կարևորագույն խաչմերու և մեծագույն նշանակություն է սկսում ձեռք բերել տարիներ, այսինքն տասնյակ տարիներով առաջ։ Հետևաբար այս իմաստով այս ձեր նշած հարահյուսիս հարավծրագիրը շատ ավելի մեծ նշանակություն ունի և շատ հեռանկարային է լինելու Հայաստանի համար։ Մնում է, որպեսի մենք կարողանանք պահել պետականությունը անպայման, սա շատ կարևոր հանգամանք է, և ամենակարևորը հիմա էլ ավելանում են մարտահրավերները, որովհետև Իրանի ռետորաբանության փոփոխությամբ, բնականաբար, այսինքն ռետորաբանության փոփոխությունը ունի ենթատեքստ, տողատակ, իսկ այդ տողատակը իրենցից ենթադրում են նոր մարտահրավերներ Հայաստանի համար։ Մենք չպետք է մեզ թույլ տանք իրակ կատարել նույն սխալը, ինչ որ կատարել ենք նախորդ 30 տարիներին, հիմա մի խաղացողը թուլացավ, մենք հայտնում ենք մյուս խաղացողի տոտալ ազդեցության տակ։ Հավաստիացնում եմ ձեզ, հետևանքները լինելու են նույնքան, նույնքան կործանարար։ Իսկ այս ֆոնին, երբ որ մենք խոսում ենք հայկական խաչմերուկի տրամաբանության, պարոն Չիբուխչյան, հնարավոր չէ բալանսավորել այդ շահերը, հասկանալով, որ մի պետության դեպքում, օրինակ նահանգների դեպքում այդ շահը կարող է հակասել մյուս պետությանը, և փորձել որպես խաչմերուկի տրամաբանության այդ բալանսավորումը պահել, այն ինչ կարծես թե անում է Հայաստանի իշխանությունը։ Դուք շատ դիպուկ նշեցիք, կարծես թե, ես վերջին շրջանում իհարկե չեմ կարող չնկատել որոշակի քայլեր, գործողություններ, որոնք որոշակի հույսեր իհարկե տալիս են, բայց նաև զուգահեռաբար տեսնում եմ չհասկացություն, որ այդ ճիշտ քայլերի հետ մեկտեղ անընդհատ արվում են քայլեր, որոնք ամբովանդակ են, անիմաստ են և փորձում են շեղել մեզ այն բռնաշ ճանապարհը, որը միակն է, որը տանելու է Հայաստանի փրկությանը։ Զոր օրինակ կրկին, ինչ որ հապկի, ասենք ամեր խորհրդարանականների մակարդակով մասնակցությունը, որը անիմաստ էր, անիմաստ ելույթներ են տեղ, հասկանում եք, ասենք ինչ որ պատգամավոր գնացել է, ինչ որ այնտեղ համոզում, ասում եք, գիտեք, ինչի հայ ժողովուրդը մեզ չի վստահում, այ որովհետև դուք ոչ մի բան չեք անում, հասկանում եք, այդ դրա համար ձեզ հայ ժողովուրդ այ ձեր վստահությունը կորել է, այսինքն ես ուղղակի ուզում եմ հասկանամ այս կարգի դիլետանտությունը տիրում, թե ուղղակի փորձարում այս կստմնելի ես մոտեցումը, ես ուղղակի ուզում եմ հասկանամ իմաստը որն է, այսինքն մտել են, կոտորում են, արդեն որերորդ անգամ, երրորդ թե չորրորդ դեպքն է, երբ որ արդեն վերջի երկու տարում այս նույն կեղտոտ քաղաքականությունը վարում է Ադրբեջանը, ՀԱՊԿ-ը ունի պարտավորություններ, մեր անվտանգության իբր երաշխավորն է, իբր դաշնակից երկրներն, որոնք իրականում Ադրբեջանի դաշնակիցներն են, հա, հիմա դու գնում ես, նստում ես Ադրբեջանի դաշնակիցների մոտ, ասենք ծաղրացուի ինչ-որ տեքստ ես կարդում, որ քեզ հարգեն, նախ այդ նույն բանը կարելի էր ասել Հայաստանից օրինակ, հա, կամ ասել այլ կերպ, իսկ եթե լավ գնում ես, հասնում ես այնտեղ, ուրեմն պետք է ասել հետևյալ մի բանը, կամ ՀԱՊԿ-ը կատարում է իր պարտականությունները, կամ ՀԱՊԿ-ը գոյություն չունի, ուրեմն մենք կհամարենք, որ ՀԱՊԿ-ը գոյություն չունի, հասկանում եք, այսինքն եթե վարչապետը մի քանի մի որոշ ժամանակ առաջ Աստանայում եթե մենք խաղում, հա, ասում է, որ եթե չենք ճանաչում միայն սահմանները, ուրեմն չկային նման կառույցներ, ոչ ԱՊՀ, ոչ ՀԱՊԿ, ճիշտ է, բա այդքանից հետո հիմա դուք գնում եք, այնտեղ նստում եք, ասում եք, ինչպես ասում էր դասականը, ասում եք, եկել եք ստեղ, որ ինչ անեք, հասկանում եք, հիմա չի բացառվում Սոչիում կամ Մոսկվայում եռակողմ հանդիպում պարոն Չիբուխչյան, Պուտինի, Ալիևի և Փաշինյանի։
Դուք կանխեցիք իմ հաջորդ միտքը, կանխագուշակեցիք իմ հաջորդ միտքը, հաջորդ ավելի ավելի վտանգավոր բան։ Իմաստը, ես այսօր տեսա, որ տարածվում են տեղեկությունները, որ չի բացառվում, որ նման հանդիպում տեղի ունենա։ Դե գիտեք, սա արդեն խայտառակություն է։ Եթե միևնույն է, դու գիտես, թե ինչ ես, այսինքն գիտես, այս դեպքում նշանակում է ինքդ քեզ խաբել։ Եթե դու գիտես, որ այնտեղ դավաճանություն է, այնտեղ քեզանից պահանջում են զիջել Հայաստանը, այսինքն այսքանից հետո, երբ որ քեզ Միացյալ Նահանգները փրկում է, դուք շնորհակալություն եք հայտնում, հա, եւ այլ եւ այլ, իմաստը ո՞րն է։ Իմաստը, ես ուղղակի սա հայտարարություն է, գնում են այնտեղ, որտեղ ուզում է Ալիևը, հասկանում եք։ Հենա դուք ինքներդ նշեցիք Օվերչուկի հայտարարությունը, սա այն Օվերչուկն էր, որ ասում էր, ոչ, ինչ եք խոսում, նման հարց չի քննարկվում, կհիշեք Միջանցքի մասին ասում էր։ Հիմա արդեն դիմակները պատրվում են, քանի որ իրենց վիճակը բարդանում է։ Հիմա երևի լսել եք, որ իրենց գազային կախվածությունից Եվրոպան այսօր հայտարարեց, որ ազատվել է համարյա, գրեթե 7% կախվածություն է մնացել, 7%, 40-ից 7%, Իտալիան արդեն քանի օր ընդհանրապես ոչ մի կուբամետր գազ չի գնում Ռուսաստանից, հասկանում եք։ Դրա համար էս, գիտեք ինչ, եթե դուք որոշել եք, արդեն վճռել եք, որ պետք է այն ուղղությամբ գնաք, պարզ է, չէ, որ ինչքան էլ դու գնաս հիմա փորձես այսպես խափել, ոչ մեկ քեզ չի հավատալու, հա։ Հետևաբար միևնույնն է, նրանք հասկանում են, որ դու Պուտինը հասկանալու է, որ դու եկել ես իրեն խափելու, եւ հետևանքները չի ուշանալու։ Իդեպ հետևանքները արդեն կան, որոնց մասին ես շուտով կանդրադառնամ անպայման, որոնց մասին արդեն խոսացվել է, հրապարակումներ կան, որ Ռուսաստանը արդեն սկսել է շանտաժը, հատկապես գազային, հա, եւ նաեւ մենք տեսնում ենք ինչը տեղի ունենում Արցախում։ Արցախում ինչը տեղի ունենում, շատ վտանգավոր զարգացումներ են տեղի ունենում, կարելի ասել մենք ընդհանրապես ցավոք սրտի կարծես կորցնում ենք կառավարելությունը, կամ ընդհանրապես այսինքն ցավոք սրտի ռուսներին ոնց ինչպես տեսնում եմ կհաջողվի այդ ամենայնիվ հակադրել Հայաստանի եւ Արցախի շահերը, ինչը չափազանց վտանգավոր է։ Հետևաբար ես ձեզ մի բան ասեմ, մասնակցելու փոխարեն այս հակահայկական դավաճանական հավաքներին, որտեղ բոլորը ցանկանում են Հայաստանին կամ անտարբեր են Հայաստանի ճակատագրի հանդեպ կամ ցանկանում են դրպես Հայաստանի ոչնչացում, պետք է մասնակցել Ղրիմի պլատֆորմին, որը տեղի ունենում 24-ից 25-ը Զագրեբում, Խորվաթիայում։ Հասկանում եք։ Պետք էր մասնակցել Ղրիմի պլատֆորմին, որտեղ նաև լինելու է նույն այն Նենսի Փելոսին, որը եկել էր եւ ասում էր Ուկրաինայից Հայաստան եւ Թայվան։ Դա ժողովրդավարական պետությունների ժողովրդավարության պայքարն է բռնապետությունների դեմ եւ մենք պետք է ընտրենք ժողովրդավարությունը։ Հիմա Նենսի Փելոսին գնում է Ղրիմի պլատֆորմ։ Ղրիմի պլատֆորմի նշանակությունը շատ ավելի մեծ է, քան մենք կանք։ Այնտեղ ոչ միայն մենք պարտավոր ենք ներկա լինել, որովհետև միակ համայնքը, որը անտեր է մնացել Ղրիմյան ու պետություն չկա հետևում, դա հայկական համայնքն է։ Հասկանում եմ։ Շնորհակալ եմ, պարոն Չիբիչյան։ Միակ համայնքը։ Հիմա շարունակեք, եթե ունեք ասելիք։ Հա, միտքս է դեր Ղրիմի պլատֆորմի հետ կապացը, այլ նաև այնտեղ կողմնորոշված քաղաքակիրթ աշխարհն է, որը այսօր միավորված պայքար է տանում այդ նույն բռնապետությունների դեմ, սա իր միտքը, եւ մենք էլի չենք, մեր ընտրությունը չենք կատարում։ Եվ ես բազմիցս հիշում եք, մենք ինչքան ենք խոսացել անգամ, երբեմն այսպես փորձ կար վիճելու այդ թեմայով, չէ՞։ Հիշում եք, ես որ միշտ ասում եմ, միևնույն է, ընտրությունը կատարելու ժամանակը գալու է, չեն թողնելու չկատարենք այդ ընտրությունը։ Հիմա ես այն ժամանակ ասում եմ, ավելի լավ է շուտ կայացնենք ընտրությունը, գուցե սև լճից հետո այսքան պատմություն չլիներ։ Հիմա գնալով այդ ընտրությունը ոչ միայն կայացնելն է բարդանում եւ ավելի ռիսկային դառնում, հա, այլև մենք տեսնում ենք, թե ինչ վտանգներ են ավելանում մարտահրավերներ մեր տարածաշրջանում։ Շնորհակալ եմ, պարոն Չիբուխչյան, կարևոր վելուցությունների համար։ Մեր դիտողներին հիշեցնեմ, Միացյալ Նահանգներից մեզ էր միացել քաղաքական վելուցաբան Արմեն Չիբուխչյան, իսկ մենք շարունակում ենք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին դրատվականի ուղիղ եթերում։